Երևանի փողոցներում վերջին շրջանում հաճախ են հանդիպում ինքնագլորով երթևեկողների։ Սա ինքնագլոր վարելու իմ առաջին փորձն էր։ Դժվար չէր, բայց սկսակները հաճախ չեն էլ գիտակցում, թե ինչ մեծ վտանգներ է պարունակում Երևանի բանուկ կամ խորթուբորդ հատվածներով երթևեկելը։ Ինքնագլորից ընկնելու հետևանքով վերջին 3 ամսում 40 քաղաքացի տեղափոխվել է համալսարանական հիվանդանոց։ Այդպիսի մի դեպքի էլ ականատես եղավ Factor TV-ի նկարահանող խումբը Հյուսիսային Պողոտայում։ 17-ամյա Միկա Մկրչյանն ասում է, ինքնագլորների իրար բախվելու պատճառ նարագություններ, բարեբախտաբար վնասվածքներ չստացան։ Մենք արագության տակ ենք գալիս, ես շատ արագության տակ եմ գալիս, ես արգելակը սեղմեցի, բայց չհասցրեց շուտ տորմզը լինի։ Այս փոխադրամիջոցները, որոնք էկոլոգիապես մաքուր են, դյուրացնում են մարդկանց տեղաշարժը, երբեմն սակայն խնդիրներ ստեղծելով այլոց համար։ Դրանց մասին է բարձրաձայնել նաև Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոց ինքնագնաց ամենագլորներ վարելիս բազմաթիվ վնասվածքներով քաղաքացիներ են հոսպիտալացվում։ Ամենագլորներ վարողները խոչընդոտների հանդիպելիս, տրանսպորտային միջոցների բախվելիս մարմնական տարբեր վնասվածքներ են ստանում։ Եղել են դեպքեր, երբ ինքնագլորը վարել է 2 կամ 3 անձ, այդ պատճառով կորցրել են կառավարումը և հարվածել կայանված կամ երթևեկող ավտոմեքենայի։ Գրառման մեկնաբանություններում օգտատերերը մատնանշում են առանձնացված ուղիների բացակայությունը, ընդ որում վնասվածքներ ստանում են ոչ միայն ինքնագլորով երթևեկողները, այլև նրանք, որոնք կամ զբոսնում են, կամ պարզապես կանգնած են փողոցում, բայց ինքնագլորով երթևեկողը հարվածում է նրանց։ Դա դեռ հարց է, իրենք են վնասվածք ստանում, թե ինձ նման անցորդները։ Ինքս դրա տուժողն եմ, շտապօգնության մեքենայով տեղափոխվել եմ հիվանդանոց, ահա որ է դրա անկառավարելի օգտագործումը մեր մարդաշատ մայթերով։ Պարտադիր կարգավորումներ են պետք մայթերով, այսօր դրանց պատճառով հանգիստ քայլել չի լինում։ Շատերը մտնում են փողոց ու վարորդների համար վթարային իրավիճակ ստեղծում։ Շատ արագ են սլանում, հետևից երբ իջնում ես, չես նկատում։ Մեր մայթերը տեղ-տեղ նեղ են, խորթուբորդ, բազմաթիվ արգելքներով։ Այս հարցն անպայման պետք է բարձրացվի պատկան մարմինների կողմից ու կոնկրետ լուծումներ տրվեն։ Երևանում էլեկտրական այս փոխադրամիջոցները սկսել են շահագործվել դեռ 2019 թվականից։ Երևան Ride ընկերությունն առաջինն է Հայաստանում ներմուծել դրանք։ Սկզբում միայն հեծանիվներ էին, հետո նաև էլեկտրական ինքնագլորներ ներկրեցին։ Ընկերության կողմից այս պահին Երևանում շուրջ 1200 փոխադրամիջոց է շահագործվում, որից 900-ը էլեկտրական ինքնագլորներն են, 300-ը հեծանիվներ։ Ինքնագլորներ կան նաև Գյումրիում։ Ընկերության համահիմնադիր Ալբերտ Մանուկյանն ասում է, հիմա դրանք ավելի շատ են օգտագործվում, քան հեծանիվները, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլև աշխարում։ Եթե վնասվում է ինքնագլորը կամ վնաս է պատճառվում քաղաքացուն, ապա ամբողջ պատասխանատվությունն այն շահագործողի վրա է, բայց տուժած քաղաքացիները հաճախ ընկերություններին են զանգահարում, ընդգծում է Մանուկյանը։ Ընկերությունը հավելվածը ստեղծելիս օգտատերերին մի քանի պայմաններ է առաջարկում, որոնց քաղաքացին պետք է համաձայնություն տա, որպեսզի կարողանա օգտվել հավելվածից։ Ամենասկզբից մենք գնում ենք how to write, ինչպես վարել պրոցեսը, որի մեջ նշվում է, երբ որ դու սկսում ես վարել, նախ համոզված եղի, որ տորմուզները ամեն ինչը նորմալ է տեղին, 16 տարեկանից բարձրացրես, թե չէ, որը մենք մեր պայմանն է մեր ֆիրմայի, որպեսզի 16 տարեկանից պետք է բարձրացնես, ինչպես նաև խրախուսում ենք սաղավարտ կրել և չվարել մեկից ավել մարդ մի սամակատի վրա, որը արգելված է, նոր դրանից հետո, երբ որ դու այդ սաղ բանը անցնում ես, ինչպես վարել պրոցեսը, նոր թույլ ենք տալիս, որ դու կարող ես կանավորել և վարել։ Երևանում ակնհայտորեն այս կանոնները չեն պահպանվում, ինչ է անում ընկերությունն այս դեպքում։ Ունենք մենք մեխանիզմներ ունենք, մոնիտոր ենք անում, երբ որ տեսնում ենք, որ մեկը վարում է մեկից ավել մարդով, մեզ աշխատակիցներն ասում են և բլոկավորում ենք ու բացատրում ենք, որ իրավունք չունենք։ Մեկ անգամ զգուշացնում ենք, երկրորդ անգամ բլոկավորում ենք, որ պատկերացնենք, օրվա մեջ մենք բլոկավորում ենք տասնյակ յուզերներ տարբեր պատճառներով։ Սխալ տեղ են վարել, մի քանի օգով են վարել, սխալ ձևով են կաբաները եւ այլն, զուշացնում ենք մեկ անգամ, երկու անգամ եւ բլոկավորում։ Այսինքն մեր կողմից փորձենք մաքսիմում անենք։ Բացի դրանից, օրինակ, եթե դուք օգտատեր եք ու առաջ անգամ եք վարում, սկուտերի արագությունը արագության սահմանաչափը ավելի ցածր է։ Մի քանի անգամ վարելուց հետո մի քիչ բարձրացնում են եւ դրանից հետո նոր 6-7 անգամ վարելուց կարող մինչեւ 25 կմ/ժ արագությամբ գնալ։ Ոչ բոլոր ընկերությունների դեպքում է սահմանված արագությունը 25 կմ/ժ, որոշ դեպքերում նաև ավելի բարձր արագություն է սահմանվում։ Էլեկտրական ինքնագլորներն ամեն օր ստուգվում են, փոխվում են մարտկոցները, վստահեցնում է ընկերության համահիմնադիրը։ Նրա խոսքով վնասված էլեկտրական ինքնագլորներն ընկերությունն են օրոքում, բայց նաև գողության դեպքեր են եղել։ Էլեկտրական ինքնագլորները գրավում են թե մեծերին, թե փոքրերին, շատերի համար դրանք տեղաշարժվելու ավելի արագ տարբերակ են, խուսափում են խցանումներից, մյուսների համար էլ պարզապես ժամանց։
Հյուսիսային Պողոտայում ինքնագլորով երթևեկողներից են հետաքրքրվում, ինչու են նախընտրում այս փոխադրամիջոցը։ Պարզվեց, շատերը սկսնակ են ու հետաքրքիր ժամանցի համար են որոշել փորձել էլեկտրական ինքնագլոր օգտագործել։ Շատ արագ է ստեղ հասնում, բայց պետք է վտանգից մի քիչ հեռու ես, որտեղ վտանգավոր է, որ արագություն շատ է սանում, արդեն կարող է վտանգ շատ լինի ավտոյի տակ ընկնելու հետ կապված բան, բայց զգուշ լինելը ամենակարևորն է, էլի։ Կենտրոնում հիմնական սրանով եմ տեղափոխվում, այո։ Մեքենա էլ ունեմ, բայց նախընտրում եմ կենտրոնի մեջ սրանը։ Խցանումներից խուսափելու համար։ Այո, այո, ընդհանրապես այո։ Իսկ գումարային տեսանկյունից ձեռ ընտու եք։ Այո, հիմա մի քիչ չնայած թանկացում կա, մի քիչ թանկացրել են, բայց էլի ոչինչ։ Լավ է։ Մի անգամ աղբորս գնացի խփեցի միամիտ, հա։ Անգա։ Ալբերտ Մանուկյանն ասում է, էլեկտրական փոխադրամիջոցները պետք է վարել ավտոմեքենաների համար նախատեսված ճանապարով, ոչ թե մայթերով, բայց ըստ նրա հասարակությունը դեռևս չի ընկալում դա։ Ամբողջ աշխարհում այս փոխադրամիջոցի համար հատուկ ուղիներ կան։ Հայաստանում նույնպես դրանց մասնակցությամբ վթարները նվազեցնելու համար համապատասխան արահետներ պետք է լինեն։ Ոչ մի ձեզ բացատրություն չունես խիչկա ինֆրաստրուկտուրա, որտեղ միանշանակ քաղաքապետարանի պետք է ավտոբուսներից հետո եւ երևի թե չգիտեմ երկրորդ մետրոյի կանգնարկելուց երրորդ տրանսպորտային սեգմենտում պետք է լինի ոնց այլ ընտրանքային փոխադրամիջոցները խրախուսել։ Խրախուսել ոչ թե ներկա գտնվելով ինչ որ մի իվենթի բացմանը կամ ասել օքեյ արեք, այլ նաեւ ոնց ինֆրաստրուկտուրան փոփոխեն։ Եթե չեղավ ինֆրաստրուկտուրայի փոփոխություն, ինչքան ուզում եք սահմանափակումներ դնենք, ինչ անենք, էֆեկտիվ չլինելու չի աշխատելու։ Երևանի քաղաքապետարանը որևէ առնչություն չունի ինքնագլորների ներկրման սպասարկման կանոնակարգման հետ։ Լրատվամիջոցների բազմաթիվ հարցերինի պատասխան այսպես է պատասխանում քաղաքապետարանը, հորդորելով դիմել կամ մասնավոր ընկերություններին, որոնք ներկրել են դրանք կամ պետական համակարգի համապատասխան գերատեսչությանը, ընդգծելով, թե քաղաքապետարանը չունի լծակ ու լիազորություն թեմայի հետ կապված որևէ նախաձեռնություն դրսևորելու։ Մայրաքաղաքի տարբեր հատվածներում ինքնագլորներ տեղակայելու թույլտվություն տված քաղաքապետարանն ինչ այլեր կձեռնարկի նաև համապատասխան հեծանվային արահետներ ստեղծելու համար ժամանակը ցույց կտա։ Իսկ մինչ այդ աշխարհում արդեն երկար տարիներ ինքնագլորներն ու հեծանիվներն օգտագործվում են որպես տրանսպորտային միջոց։